Բարև ձեզ, այսօր VTV եթերում մեզ հյուրը սիրված երգիչ Արսեն Սաֆարյանը։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Հիանալի։ Իմ դրամատուրգությունը հիմնել, չէ, ես չեմ ուզում, ստեմ սենց ինձ նորմալ է։ Լավ, ես էլ կանգնեմ։ Արսեն, վաղուց չեք երևում հեռուստատեսությունով։ Դա ինչ անեմ, սերիալներում նկարվեմ։ Ձեր վերջին երգը Քոտոնը շնորհավոր երգն էր, այո։ Հիանալի երգ, հիանալի հիթ։ Ինչպես ընդունվեց մարդկանց կողմից։ Հիանալի երգ, հիանալի հիթ։ Բայց դուք ունեք ուրիշ սիրված երգեր շատ։ Դրանք այդքան փող չբերեցին ինձ։ Այս վերջի երգը ինձ լավ փող բերեց ինձ։ Ու ավելին ասեմ, այս երգը կարողանում եմ երգել տարբեր տեղեր, տարբեր ձև։ Ահա, օրինակ։ Մեր օրինակ եթե ասեմ գնում եմ ինչ-որ զորական տեղց, բան երգում եմ Քոտոնը շնորհավոր, Քոտոնը շնորհավոր, ապրես կյանքում երկար լինես ու բախտավոր, այդ զորականը։ Իսկ ոչ զորական։ Բայց ոչ զորականը գնացել եմ մի հատ հարուստի ծնունդի։ Երկեցի Քոտոնը շնորհավոր, Քոտոնը շնորհավոր, մեկա ինչ էլ լինի կլինես բախտավոր։ Ահա, հասկացա, իսկ ուրիշ։ Ուրիշ գնացել եմ մի հատ շատ հարուստի աղջիկա ծնունդի։ Անդեղ էլ երգեցի։ Ոնց։ Քոտոնը շնորհավոր, Քոտոնը շնորհավոր, ապրես կյանքում երկար լինես դու բախտավոր։ Ոնց։ Բաս սրանք։ Դե ճիշտ ասած այդ աղջիկը հերը չթողեց այդ աղջիկը, ոնց ես դից բաներ անեն եք։ Ահա, հասկացա։ Ինչ։ Մենք բան արստեմ, էլի։ Ստեղ զուքանը որտեղ, ահա։ Սենց, ձախի վրա։ Շնորհակալություն։ Դուք ով եք։ Արսեն Սաֆարյանը։ Արսեն Սաֆարյանը նոր գնաց զուգարան։ Ինքը որ միշտ գնում է զուգարան, ինձ խնդրում է, որ իր տեղը էսի անեմ, միջև ինքը գա։ Ստեղ զուգարանը որտեղ, ահա։ Սենց ձախի վրա։ Ահա, նստենք։ Այո, այո, նստենք։ Էլի։ Ցուրտ ամրսած եմ մի քիչ, բայց ասենք դեր։ Օ, բարձա, լավ, սենց ասենք, տենց անհավանական մի բան, ասենք, մի աղջկա նվիրել են բամբակից բլուզ օրինակի համար, ոնց կշնորհավորեք։ Ինձ ինչի պետք է շնորհավորեք։ Դե օրինակ, ոնց, խնդրել են։ Բամբակը ոնց է անգլերեն։ Cotton. Cotton is not have war. Cotton is not have war. Բամբակ is blues at hackness lines do bachtavor. Մի հատ զանգա գալիս էլի կնել։ Ալո։ Էս ուրա դեր խոցանում դա։ Համաձի զիաթերի եմ հիմա։ Լավ, լավ, տվեք դեր խոն։ Ազիզ։ Cotton is not have war. Cotton is not have war. Ապրես կյանքում։ Կանարը կելի մի բան կարող եմ խնդրել ձեզ, պապիկիս ծնունդն է այսօր, Միքայել նայում եմ ես, նայելու ես հաղորդում, հետո կարելի է կշնորհավորեք, ինքը շատ ուրախ կմնա, գով։ Երկե, մեծ սիրով։ Քոտոնը շնորհավոր, Քոտոնը շնորհավոր, ապրե, կանտարը կանա պապիկը։ 95։ Քոտոնը շնորհավոր։ Սա կավել։ Լավ, Արսեն ջան, եւ վերջին հարցը, հա, վերջին հարցը։
Հենց ձեր ծնունդին դուք ինքներդ ձեզ ո՞նց կշնորհավորեք։ Ճիշտ ասած ես մտածել եմ արդեն, ես այս երգը երգել եմ ուրիշ կերպ։ Ծնունդը շնորհավոր, լինեմ ես շատ լավը եւ ապրեմ բախտավոր սաղից։ Ու եթե հանգարցանք, դե այսօր մեր հյուրներ Արսեն Սաֆարյանը շատ Արսեն Հաջողություն ձեզ։ Շատ մի քիչ բան եղավ, վերջում չէ, կկտրենք, ես վերջի մասը կկտրենք։ Լավ, կարող ենք գնալ։ Հա, չէ, չէ, մի հատ եթերից դուրս ենք մտա։ Վաղը չեմ սուրը երեխայից ցանում, նա 5 տարեկան է դառնում։ Տենց ուզում եմ նշամ, էլի, տենց շիկ sense ձև բան, մի երկիշներ եմ ուզում հրավիրը, ու մի 5000 դոլար ուզում եմ ծախսեմ, էլի, ում խորտ կտակ կանչում։ Անդրեն, չգիտեմ ճիշտ ասած այդ ինձ ինչի է կարծում ես։ Ես չեմ կարա տենց որոշում կայացնել։ Ես գիտեի դուք ինձ կօգնաք, ես չգիտեմ հրավիրը։ Տան շնորհավոր։ Ահա մարանը։ Անենց երկեմ սախ տժան, անենց երկեմ սախ տժան։ Լավ, եկեք սենց անենք Արսեն, եկեք ես ձեզ վաղը զանգեմ, հա, պայմանով։ Դուք որոշեք էլի, ես ո՞տեւ դրա մեջ ինչ ու։ Չէ, օքեյ, ես ձեզ անպայման զանգեմ։